հայրենիք, ողջույն, ո՞նց եք։ Ողջույն տղաս, լավ, դուք ինչպես եք։ Ինչպես է երիտասարդ ընտանիքի կյանքը։ Լավ, պապ ջան, որոշել ենք բնակարան գնել։ Ակվա կրեդիտ Ագրիկոլ բանկը հրաշալի տարբերակի առաջարկում։ Բանկի միջոցով։ Բայց այդպես բավականին թանկ կստացվի։ Չէ, պապ, Երևանում սկսած ընդամենը 7%, իսկ մարզերում 6% տարեկան տոկոսադրույքից։ Հրաշալի որոշում է տղաս։ Այսինքն նոր տարին նոր բնակարանը։ Շնորհակալ եմ, պապ ջան։ Հայ, միջայլուց։ Շուտով պապիկ ես դառնալու։ Ագբա Կրեդիտ Ագրիկոլ Բանկ։ Միասին դեպի բարեկեցություն։ Մանրամասների համար 31 88 88 agba.am